Տաշիր Սամոյի թիմն առաջարկում է, որ Հայաստանում փոխնախարարները, նախարարները, պատգամավորները եւ մնացածը վարձատրվեն ոչ թե պետական բյուջեից, այլ Տաշիր Սամոյի ծոցագրպանից։ Տեսեք, Հայաստանում քաղաքացիները վճարում են հարկեր։ Այդ հարկերից գոյանում է նախարարների, պատգամավորների եւ մնացածի աշխատավարձը։ Փաստացի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը գործատուն են, իսկ նախարարները, փոխնախարարները եւ մնացածը ծառայողները։ Դուք գործատուն եք, մենք ծառայողը։ Ու այս համակարգում ամեն ինչ հստակ է։ Բայց երբ որ այս համակարգ ներախուժում ինչ-որ մի օլիգարխ ու ծոցագրպանից բարիքերու նման հանում ծրարը փողով լիքը ու տալիս նախարարին որպես ռոճիկ, այստեղ համակարգը խախտվում է։ Ում է ծառայում այդ նախարարը, որը օլիգարխից փող է ստանում, ժողովրդին, թե օլիգարխի։ Օրինակ ո՞նց եք պատկերացնում։ Ներքին գործերի նախարարը պետք է ծրարով ռոճիկ ստանա օլիգարխից ու վաղը մյուս օր, օրինակ, չգիտեմ, նրա ընտանիքի այս կամ այն անդամի հետ կապված ակնհայտ քրեական պատմությամբ գործարուցի։ Իրոք։ Ոնց եք պատկերացնում էկոնոմիկայի նախարարը պետք է ծրարով ռոճիկ ստանա այս կամ այն օլիգարխից ու այդ օլիգարխի բիզնես շահերին հակասող որոշում կայացնի։ Սա ձեր համար նիժինի տաբերը չի, սա պետություն է, որտեղ քաղաքացին գործատուն է, իսկ պաշտոնյան ծառայողը։ Կիսվեք տեսանյութով։ Как вы думаете, это возможно в Армении? Вы в перспективе это видите? 3 официальных языка, может и 4. Я уже в своем выступлении сказал про русский язык. Но я считаю, важно еще английский язык. Но официально это возможно или нет, мне кажется, это все зависит от правительства. От правительства? Конечно. Если они решат так, я бы хотел. Отлично. Համար Կարապետյանը փաստացի ոտնձգություն է իրականացնում հայ ժողովրդի սրբության սրբոց լեզվի նկատմամբ, քանի որ ինչպես գիտենք, հենց լեզուն է, որ եղել են հիմնական գործոնը, գործիքը, որ հայ ժողովրդին պահել, պահպանել է այս դարերի արավիրքների ընթացքում եւ բերել հասցրել է 21-րդ դար։ Նույնիսկ սովետական միության ժամանակ ռուսերենը Հայաստանում պետական լեզու չի եղել։ Իհարկե սովետական իշխանությունները փորձեր արել են տարբեր ժամանակահատվածներում, բայց վախեցել են դա փաթաթել հայ ժողովրդի վզին, քանի որ հասկացել են, որ դա կարող է լուրջ հետևանքներ եւ ունենալ եւ դիմադրության արժանանալ։ Այսօր ինչ որ մարդիկ դրսից, ովքեր 1-2 կոպեկ փող ունեն, եկել են հայ ժողովրդի վզին ուզում են փաթաթեն օտար լեզուն որպես պետական լեզու։ Միգուցե իրենց համար դա պետական լեզու է կամ իրենց համար դա հենց մայրենի լեզու է, բայց հայ ժողովուրդը դարերի, հազարամյակների ընթացքում ապացուցել է, որ իր ինքնությունը, իր պետությունը, իր պետականությունը համար առաջին ուրեմն շարքում է եւ ոչ ոք չի կարող ուրեմն ոտնձգություն իրականացնել այդ ինքնության նկատմամբ։ Եվ այս մարդիկ փաստացի ուրեմն իրենց անձնական նեղ շահերից ելնելով երրորդ երկրին հաճոյանալով այդ երկրում միգուցե մի քանի մետր ավել ասֆալտի տենդերներին մասնակցելու եւ շահելու համար այսօր ոտնձգություն են իրականացնում ուրեմն մեր լեզվի գրի գրականության վրա ժողովրդներին ուծացնելու ամենակարճ ճանապարհը ամենահեշտ ճանապարհը դա լեզուն վերացնելն է լեզուն մոռացնել տալն է եւ այսօր փաստացի այս մարդիկ փորձում են դա իրականացնել Հայաստանի եւ հայ ժողովրդի նկատմամբ ու այս մարդիկ առավոտից երեկո խոսում են ազգայինից, ինքնությունից, եկեղեցուց, բայց իրականում հակառակն են անում։ Մեկը լեզուն է ուզում փոխել, մեկը ուրեմն եկեղեցու անվանումն է փոխում, մեկը ուրեմն ուզում է որ Հայաստանը դառնա ռուս-բելարուսական միութենական պետության անդամ ու այս մարդիկ, ովքեր այսօր էլի Հայաստանում ձգտում են իշխանության, եթե Հայաստանում իշխանության գան, ապա փոխելու են լեզուն, փոխելու են եկեղեցին եւ նրա անվանումը եւ մեծ առումով վերացնելու են Հայաստանի հայ ժողովրդի պետականությունը։ Սիրելի քաղաքացիներ, տեղյակ եք, որ Հայաստան է գալիս ԱՄՆ փոխնախագահ Ջեյդի Վենսը։ Վենսը Հայաստան երբևէ այցելած ամենաբարձրաստիճան ԱՄՆ պաշտոնյան է։ Իսկ ինչի մասին է Վենսի այցը։ Եթե շատ կարճ ասեմ, ապա 3 բանի՝ խաղաղություն, առևտուր եւ ռեսուրսներ։ Բայց մի փոքր բացենք, ուզում եմ ձեզ հետ կիսվել ինձ համար առանձնացրած այն 3 քաղաքական ուղերձով, որոնք Ջեյդի Վենսի այցը նշանավորում են Հայաստան։ Առաջին, այս այցը ԱՄՆ նախագահի մակարդակով ուղերձ է ամբողջ աշխարհին այն մասին, որ Հայաստանը եւ ավելի լայն առումով Հարավային Կովկասը
ԱՄՆ-ի համար ռազմավարական նշանակության տարածաշրջան են, սրանից բխող բոլոր հետևանքներով՝ քաղաքական, տնտեսական, կայունության եւ այլն։ Ինչ է սա նշանակում Հայաստանի համար։ Հայաստանի համար սա նշանակում է հնարավորություն դառնալու աշխարհի կարևորագույն հանգույցներից մեկը։ Իսկ եթե հաշվի առնենք նաև, թե որտեղ ենք հասել պայմանավորվածությունների կյանքի կոչման առումով, սա ավելին է, քան հնարավորություն։ Սա արդեն իրականացող ծրագիր է եւ ընթացք, խոսքը TRIP-ի եւ մյուս պայմանավորվածությունների մասին է։ Երկրորդ, Վենսի այցը հստակ քաղաքական ուղերձ է այն մասին, որ ԱՄՆ-ն խորացնում է իր ռազմավարական համագործակցությունը Հայաստանի հետ։ Հիշում եք այն ռազմավարական համագործակցությունը, որը կնքվեց Հայաստանի եւ ԱՄՆ-ի միջև 25 թվականի հունվարին, դեռևս հեռացող այն ժամանակ վարչակազմի հետ, եւ մեր վայ ընդդիմությունը գուժում էր, որ ահա նոր վարչակազմը կգա եւ չեղյալ կլինի եւ չի իրականացվի համագործակցությունը։ Հենց այդ ռազմավարական համագործակցությունն էր, որը իրականում ոչ միայն իրականացվեց, այլև նյութականացավ արդեն 25 թվականի օգոստոսին Վաշինգտոնում ստորագրված 3 ոլորտային հուշագրերով, հիշեցնեմ, դրանք էին արհեստական բանականությունը եւ կիսահաղորդիչները, ոլորտները, էներգետիկ անվտանգությունը եւ խաղաղության խաչմերուկը, եւ ահա հիմա այս այցով նոր շերտեր են ավելանալու մեր ռազմավարական համագործակցության մեջ եւ նոր ոլորտներ, գործնական նոր ոլորտներ, արդեն նշվել է, որ ստորագրվելու են համաձայնագրեր։ Եվ երրորդ ու թերևս ամենակարևորը, առանց որի այս ամենը ուղղակի հնարավոր չէր լինի, դա խաղաղությունն է։ Վենսի այցը Հայաստան հստակ ուղերձ է, որ ԱՄՆ-ն շարունակում է հանձնառու լինել Հայաստանի ու Ադրբեջանի միջև Վաշինգտոնում հաստատված խաղաղությանը եւ որ ԱՄՆ-ի համար էական է ու առանցքային է խաղաղության ինստիտուցիոնալացումը։ Այսքանն էի ուզում ասել, ձեզ բարի երեկո եւ լավ աշխատանքային շաբաթ։